Ես ուզում եմ խոսել արցախայցյան իրենց հայերին վերադառնալու թեմայի շուրջ։ Նայեք, Փաշինյանը իր դիվանագիտական, քաղաքական, ռազմաքաղաքական կատարյալ անմեղսունության արդյունքում ստեղծել է այս վիճակը, գործել են Ղարաբաղը մեծ զոհերի գնով, տասնյակ հազար հայ երիտասարդներ են զոհվել, գործել են Ղարաբաղը, դատարկվել է։ Փաշինյանը Պրագայում ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Եվ հիմա արդեն մի նոր փուլ է մտել, ուզում է մեգընտմիշտ այս հարցը փակել եւ նաեւ հանել մեր հիշողությունից։ Դա անելու համար նաեւ Ադրբեջանի բանջով իր առաջ 4 խնդիր ա դրվել։ Առաջին փոխել Հայաստանի համայնությունը, որի արդյունքում որևէ հղում, նշում կամ նշույլ անգամ ինչ-որ Ղարաբաղի նկատմամբ հավակնությունների իսպար հանվում են։ Երկրորդ, միջազգային դատականատյաններից հետ կանչել բոլոր հայցերը, բայց հիմնական թիրախը այնտեղ նոյեմբեր 17, 2023 թվականի արտարադատության միջազգային դատարանի որոշումն է, որտեղ ստակ Ադրբեջանի վրա խնդիր է դրվել, բարդացվում է Ադրբեջանին ապահովել արցախայցյան իրենց հայրենիք վերադառնալու ուրեմն խնդիրը։ Եվ սա հիմնական թիրախն է Ադրբեջանի բարդացրանքով Փաշինյանը ուզում է այս մեկ կարևոր աղյուսը մեր դիմադրության պատից ուղղակի հանել, որի արդյունքում ենթադրվում է, որ այդ ամբողջ վերադարձի իրավունքի հիմնավորումը փլուզում է։ Երրորդ խնդիրը, որ Փաշինյանը առաջ դրվել է եւ պատրաստ է դա անել, դա Մինսկի խմբի չեղարկումն է, դրանով ուրեմն ամբողջությամբ փաստորեն հանվում է բանակցային գործընթացը, Մադրիդյան փաստաթուղթ, Կազանյան եւ այլն, այդ ամբողջ պատմությունը հանվում է եւ դրանով իսպար փակվում է որևէ բանակցային հնարավորություն։ Եվ վերջապես Հայաստանի ներսում արցախական վիճակը այնքան ծառացնել, բարդացնել, զրկելով նրանց նվազագույն ուրեմն օգուտներից, որը նախադեсվել էր, զրկել եւ այնքան թեժորացնել նրանց վիճակը, որ լքեն Հայաստանը գնան եւ դրա արդյունքում երբ չկա արցախայություն, չկա նաեւ արդեն վերադարձի խնդիր։ Եվ այս բոլորը մեր աչքի առաջ օրցերեգով արվում է եւ սա չի թաքցվում։ Ամբողջով ես ինչ-որ բաներ եմ բացահայտում, սրա մասին Փաշինյանը, իր ուրեմն կառավարության անդամները բոլորը խոսում են եւ բացահայտ ասում են, որ իրենք այդ ճանապարհով են գնում։ Մեր խնդիրն է բնականաբար այդ բոլորը դիմադրել եւ ամենաարդյունավետ դիմադրության ծավալը յագը լիներ ազատվել այս իշխանություններից եւ ես համոզված եմ, որ դա մի օր լինելու է եւ հուսով եմ մոտակային։ Բայց ամենից մինչ այդ մենք մեր առաջ եւ մենք ասելով ես նկատի ունեմ հայ ժողովուրդը խնդիր ունենք, որ թույլ չտանք այս հարցը մեգընտմիշտ հնարավոր լինի փակել եւ փորձել ցույց տալ նախ մենք մեզ իշխանություններին եւ միջազգային հանրության, որ հայ ժողովրդի համար Արցախի հարցը փակված չի, այն կենտրոնի է եւ մենք ամեն ինչ անելու ենք, որովհետեւ արցախայությունը վերջ-վերջո վերադառնա իր հայրենիքը եւ վերադանկնի իր իրավունքները։ Նայեք, այս հարցը շատ ակտուալ է։ Ես մեկ-մեկ զարմանում եմ, որ մեր ընդդիմադիր դաշտի քաղաքական գործիչներ կարծեք թե ագամաորեն երբ խոսում են այս թեմայով, ասում են, որ վերադարձի հարցը ակտուալ չենք համարում։ Իհարկե դա ինձ զարմացնում է։ Գիտեք, միգուցե այս պահին նրանց հավաքական այդպես վերադառնալը միջազգային երաշխիքներով իրոք ակտուալ չի, բայց այդ թեմայով խոսելը ակտուալ է, չէ՞։ Այլ կերպ, քան այս թեմայով խոսելը ապացուցելու համար, որ Արցախի հարցը գոյություն ունի, արգա է եւ դա մենք հետապնդելու ենք, չկա այլ թեմա, քան խոսել վերադարձի իրավունքի մասին։ Սա միակ թեման է, որը ընկալելի է բոլորի համար, միջազգային հանրության համար։ Նայեք,
ես անդամ եմ այն խմբին, որը ստեղծվել է Արցախի ազգային ժողովի կողմից հետապնդելու Արցախայության իրավունքների միջազգային դատերապնումում եւ ասեմ, որ մի տարվա մեր կոորդինացիան ընթացքում ես առավել եւս համոզվել եմ, որ այսօր միակ դիմադրությունը վերադարձի իրավունքի այս թեմայի հետ կապված դա գալիս է Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանություններից։ Միջազգային հանրությունը պատրաստ է դրա մասին խոսել։ Իրենք են այս հարցը հետապնդում, իրենք են բարձրացնում։ Առօրյա չասեմ, եթե շաբթական մենք շփումներ ունենք տարբեր ատյանների հետ, տարբեր իշխանական թևերի հետ եւ ես կարող եմ ցես ասել, որ այս հարցը շատ ակտուալ է։ Բոլորը դրա մասին խոսում են։ Դրա վկայությունն են հենց վերջերս մի քանի օր առաջ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների անձնակատարի ելույթը, որտեղ խոսում է վերադարձի իրավունքի մասին, վերջերս Շվեյցարիայի խորհրդարանի որոշումը բարձրացնելով, ուրեմն խնդիր տնելով գործադիրի վրա կազմակերպվել խաղաղության ֆորում, որտեղ քննարկվի Արցախայության իրենց տները վերադառնալու հարցը։ Եվրոխորհրդարանի մի քանի որոշումներ, որտեղ նույն հարցն է դրվել։ Միջազգային արտադրության դատարանի հենց այդ որոշումը, միջազգային օրենքը առհասարակ կոնֆլիկտների արդյունքում ստեղծված նրա իրավիճակներում, ուրեմն այդ մարդկանց իրենց տներ վերադառնալու առհասարակ ունիվերսալ իրավունքը, տարբեր երկրների գործադիրի ներկայացուցիչների արած հայտարարությունները, Կանադայից մինչև Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան, Բելգիա, տարբեր խորհրդարաններում քննարկվող հարցերը, Միացյալ Նահանգների կոնգրեսում նոր անցյալ շաբաթ այս թեմայով նորից քննարկումները եւ հայտարարությունները։ Այս բոլորը վկայում են այն փաստի մասին, որ այս հարցը ակտուալ է եւ իրոք այսօր Արցախի խնդիրը կենթանի բայելու միակ ճանապարհը Արցախայության իրենց հայրենիք, իրենց դները վերադառնալու հարցի բարձրացումն է եւ սա պետք է լինի մեր հիմնական հետապնդած խնդիրը, որը ընկալելի է, ինչպես ես ասացի, բոլորի համար առանց պատահության։ Սա նաեւ ասեմ, որ Հայաստանի ազգային անվտանգության խնդիր է։ Այս հարցի մասին չխոսելով, թվում է թե ինչ-որ մենք գանքներ ենք կանխում Հայաստանի նկատմամբ։ Այդ մարդիկ չարաչար սխալվում են։ Ընդհակառակը մենք այս թեմայով չխոսելով վտանգ ենք առաջացնում Հայաստանի համար։ Ինչպես գետնի վրա երբ կար Ղարաբաղ, կար հարավից տարածքներ, Հայաստանի սահմանները ապահով էին։ Այսօր նույնը բանակցություններում է, երբ որ դու չես խոսում Արցախի թեմայով, արդեն թեման գնում է միայն Հայաստանի սահմանների մասին, խոսքը գնում է կորիդորների մասին, խոսքը գնում է ադրբեջանցիների Հայաստան վերադարձի մասին։ Միայն այս հարցը օրակարգ բերելու փորձն է, որ հնարավոր կլինի այդ բոլորը կանխել եւ իսկապես պաշտպանել նաեւ Արցախայության իրավունքը։ Վերջերս դա իսկապես նվազագույն իրավունքն է վերադառնալ իրենց հայրենիք, մի հայրենիք, որ երբեք Ադրբեջանի մաս չի եղել, անկախ Ադրբեջանի առնվազն մաս չի եղել։ Հազարամյակներ այնտեղ ապրել են հայերը, դա հայկական տարածք է եւ դա հայ ժողովրդի նվազագույն իրավունքն է եւ այդ հարցի հետապնդումը այսօր մեր նվազագույն բարդավորությունն է, որ մենք ունենք Արցախայության եւ առհասարակ մեր ժողովրդի առաջ։